ողջույն սիրելիներս, այս տեսանյութում 20-րդ լուսնային օրվա վերաբերյալ է, որը սկսվում է նոյեմբերի 13-ին ժամը 20:16-ից մինչև նոյեմբերի 14-ը ժամը 21:28։ Լուսինը Խեցգետին նշանում է. Լուսնային 20-րդ օրը հոգևոր և ֆիզիկական վերափոխման, գիտելիքի և հպարտության հետ պայքարի օր է, որը պետք է անցկացնենք տանը, ընտանիքի հետ։ Օրը ակտիվ է ստեղծագործական և ֆիզիկական առումներով։ Էներգետիկորեն ուժեղ, երջանկության և հաջողության օր է։ Օրը բարենպաստ է ցանկացած ավարտական գործի համար, սակայն հարկավոր է զզվել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծեք ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Այդ կարոտը ասես ազատության, թեթևության կարոտ լինի։ Օրը բարենպաստ է նրանով, որ մեզ հոգևոր ուժ է տալիս կարևոր գործեր անելու, ավարտելու համար, նաև որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այդքան էլ հաջող չէ։ Հեշտ է թաղվել դատարկ գործերի մեջ ու վերջնական արդյունք չեք ունենա։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Օրն ուղղակի ստեղծված է սեփական անձի նկատմամբ լուրջ հաղթանակ տանելու համար։ Իհարկե դա մեծ ջանք կպահանջի, այդ իսկ պատճառով պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որ մեծ էներգիա է պահանջում։ Հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, նաև ծանր սնունդից։ Օրվա խորհրդանիշն է կոկորթիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիճ և աղեղնավոր նշանների համադրություն։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ 20-րդ լուսնային օրը ծնված մարդիկ ապրում են իրենց հոգիներում թռիչքի մշտական զգացումով։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքին։ Իրենք հպարտ և անկախ բնավորությամբ դիմացկուն անձնավորություն են։ Նրանք կարող են առաջնորդել ուրիշներին։ Դուք հակված եք դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօրը ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօրը ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Բայց հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Ինչ ուտել։ Այսօր կարող եք դիետա պահել մարմնի գեղեցկությանը հասնելու համար։ Ովքեր դիետայի կարիք չունեն, կարող եք ուտել ամեն ինչ բացի թռչնամսից։ Կարող եք այս օրը սիրելի կամ ընկերների հետ այցելել էկզոտիկ խոհանոցով ռեստորան։ Փորձեք համտեսել ինչ-որ անսովոր բան, որը նախկինում երբեք չեք կերել։ Օրը նաև բարենպաստ է պահքի համար։ Պետք է հրաժարվել մսից և մսամթերքից, երշիկեղեն, խոզապուխտ, խոզի ճարպ և այլն, և ուտել հիմնականում բուսական ծագման մթերքներ, որոնք հացահատիկից, բանջարեղենից, մրգերից, հատիկեղենից, սերմերից, ինչ-որ ընկույզներից և կաթնամթերքից կախված կլինի, կաթնաշոր, պանիր։ Սանրվածք։ Այսօր դուք պետք է հավատաք ինքներդ ձեզ և ձեր հաջողությանը։ Ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենալ։ Այս վիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքը, գլոբալ կամ ցանկացած։ Դուք կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը, խոպոպները, կտրեք առնվազն 1 թել։ Սա այապես կազդի ձեր ներկա և ապագա կյանքի վիճակի վրա։ Նախ ցավոտ մտքերը և ոչ կառուցողական արտացոլումը կհեռանան ձեզանից, երկրորդ ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի, և երրորդ դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեզ շրջապատող աշխարհին, վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներկում։ Այսօր ձեռն պահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա, դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։
Ինչ անել մազերի հետ։ Օրվա էներգիայից օգտվելու համար անհրաժեշտ է 4 անգամ սանրել մազերը։ Ամեն անգամ սանրել տարբեր ուղություններով տանելով։ Բիզնես եւ աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք եւ վստահ լինեք ինքներդ ձեզ վրա եւ անեք այն ամենը, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ եւ հաջողություն է բերում։ Լավոր է նպատակ դնելու կարիերայի գործողությունների համար։ Նպատակ ընտրելով դուք պետք է հետևեք դրան եւ մի կասկածեք ու երկմտեք։ Անձնական կյանք։ Եթե մեզ միանգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել, եւ մենք ընտրության առաջ են կանգնած, թե ում հետ ամուսնանանք, ապա ընտրեք միայն լուսնային 20-րդ օրը։ Այս օրը խուսափեք սխալներից, քանի որ այս օրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը եւ հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ 20-րդ լուսնային օրն օգնում է մեզ գտնել մեր սկզբունքները եւ մեծ հաշվով գտնել ինքներս մեզ։ Էզոտերիզմ։ Լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այսօր կկարողանան դա տեսնել։ Այսօրը կարող եք գտնել ձեր ուսուցչին եւ ուսուցանել։ Դուք իրենից կյանքի իմաստ եւ դասեր կսովորեք։ Երազները ոչինչ չեն նշանակում։ Միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։ Այգեգործություն։ Հիանալի օր է բազմամյա բույսեր տնկելու եւ սերմեր հավաքելու համար։ Մանիկյուր եւ պեդիկյուր։ Եթե այսօր կտրված մատնահարդարում եք անում, ապա սարսափելի տրամադրությունը եւ բոլոր ջանքերում ձախողումը ձեզ կհետապնդեն, մինչեւ լուսնային ցիկլի ավարտը։ Կփոխվի եղունների կառուցվածքը, ինչը կհանգեցնի եղունների շերտի փոխրունության եւ շերտավորման։ Այսօր անգամ երանգի ընտրությունը եւ դիզայնը ձեզ դուր չեն գա եւ կփչացնեն ձեր տրամադրությունը։ Եթե ցանկանում եք մանիկյուր անել, ապա ընտրեք ավելի բաց եւ նուրբ երանգներ եւ նուրբ դիզայն։ Եթե դեռևս որոշել եք անսովոր գունավորում կամ ծայրահեղ երկարացում անել, պատրաստ եղեք ուրիշների աչքում ձեր հեղինակության անկմանը, չեմ բացառվում նաև վեճերն ու կոնֆլիկտները։ 20-րդ լուսնային օրվա ընթացքում կատարած ցանկացած արտաքին միջամտություն լավագույն ազդեցություն չի ունենա ձեր եղունների վիճակի վրա։ Նոր դիզայնը կհանգեցնի էմոցիոնալ առողջության վատթարացման, կհանգեցնի հոգեկան խանգարումների եւ կնվազեցնի ձեր ազդեցությունը ուրիշների աչքերում։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք կրծքավանդակին, թոքերին, ստամոքսին, լյարդին, լեղապարկին եւ նյարդային համակարգին։ 20-րդ լուսնային օրը ակտիվանում են ուսի շղբերները, մեջքի վերին հատվածը եւ որովայնը։ Ուշադրություն դարձրեք ողնաշարին, եթե զբաղվում եք ֆիթնեսով։ Մի ծանրաբեռնեք ձեր ուժային վարժություններով։ Կեսօրին կարող եք նայել ծոմ պահել, եթե իհարկե ցանկանում եք։ Ամուսնություն։ Եթե ընտանեկան միության մեջ ձեզ համար գլխավորը կայունության եւ անվտանգության զգացումն է, ապա այն ժամանակահատվածը, երբ լուսինը գտնվում է խեցգետնի նշանում, ձեր ամուսնությունը կնքելու լավագույն ժամանակն է։ Այս ժամանակ ստեղծվում են բազմաթիվ ընտանիքներ։ Զարմանալի չէ, քանի որ այս դիրքում լուսինը բարենպաստ ազդեցություն է ունենում զույգի հարաբերությունների վրա։ Նման դաշինքում ոչ ոք երբեք չի տեսնի խաբեություն, խորամանկություն, թուրիմացություն, առավելևս դավաճանություն։ Կյանքը գունավորելու համար նման զույգը կարող է տոն կազմակերպել առանց պատճառ։ Մտերիմ ընկերները միշտ օգնության կգան, հավատարիմ կլինեն նրանց մինչև վերջ, չվախենալով որևէ անախորժությունից կամ վտանգից։ Նման ճակատագրին կարելի է միայն նախանձել։ Եթե 100%-ով վստահ եք ինքներդ ձեզ եւ ձեր զուգընկերոջը, ապա այսօրը պետք է ամուսնանաք։ Այսօր ստեղծելով ընտանիք, դուք կազատվեք անհիմն խանդի ու նյութական դժվարությունների պատճառով սկանդալներից։ Եվ բարենպաստ իրադարձությունները լուսնային 20-րդ օրը։ Հաշվի առեք ժամերը, կարող եք սա կիրառել նաեւ հոկտեմբերի 14-ին։ Լուսնային 20-րդ օրը, ինչպես ասացի, սկսվում է նոյեմբերի 13-ից 3-ոյան ժամին։ Բարենպաստ են մաքրել լյարդը, վիտամիններ խմել, դեմքի մաքրում, դաջվածք, վարկ վերցնել, բացել խանութ, գումարից էսեր, հրաժարական տալ կամ ազատվել աշխատանքից,
Դատական գործեր, ֆինանսական գործարքներ, գնել դրամապանակ, անշարժ գույք, վիճակախաղի տոմս, նոր տան վերանորոգում, գնել մեքենա, ասեղնագործություն անել, ամուսնալուծություն, էպիլացիա եւ սափրվել։ Եվ ոչ բարենպաստ իրադարձություններն են լուսնային 20-րդ օրը, դեղորայք խմելը, ներարկումներ կատարեք, ստոմատոլոգիան, երեխայի ծնունդ, կարմիր թել կապել, ականջները ծակել, բնակարան գնել, ոչ սեփական տուն իհարկե, բացել բանկային հաշիվ, գումար տնտեսել, վարձակալություն, սկսեք նոր բիզնես, գործարքներ, բնակարան մաքրել ու բորկա, տնորենի հետ խոսել, հարցազրույցի համար, վերանորոգում սկսել հին բնակարանում, կահույքի վերադասավորում, ծանոթություններ, հաշտեցման համար նաև անբարենպաստ օրը մազերի կտրում, ներկում, հոնքերի և թարթիշների շտկում։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։